որոշ արկածախնդիրներ դեռ մտածում են, որ կարող են ընտրակաշառքի մի կապ փայտի, հայհոյախառն խոսույթի, սպառնալիքների եղանակով ազդել քաղաքացու, ուրեմն որոշման վրա, ազդել քաղաքացու քվեի վրա եւ իրավապահ մարմինները պետք է գործեն, եւ ես կարծում եմ, որ գործում են օրենքի ողջ ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետությունում 2018 թվականից ի վեր որևէ մեկը չի կարող ազդել քաղաքացու ընտրության իրավունքի վրա ոչ օրինական ճանապարհով։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, որ ընտրությունից 2 օր առաջ, այսինքն ինչ, եթե ընտրությունից 2 օր առաջ մարդիկ մարդկանց փող են բաժանում, մի կապ փայտ են բաժանում, պետք է աչք փակենք, գլուխները տալու ենք պատերին բոլորի, ովքեր փող են ուզում բաժանեն մարդկանց եւ գնել մարդկանց, ուրեմն քվեն։ Բայց ուզելը, բայց դեռ Օրենքի ողջ խստությամբ։